ընտրությունները պետք է անցկացնել այսպես։ Բացեի բաց, բոլորի աչքի առջև վերցնում ենք ամուսնուն կնոջ հետ ու տանում ընտրատեղամաս։ Եվ հարցնում, ում ես ընտրում։ Իդեպ, կնոջն ենք հարցնում։ Կնոջը, թե չգիտեք մեր ընտրող տղամարդիկ ոնց են ընտրում, ամբողջ ճանապարհին Սերժին, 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 Սերժին։ Լևոնի Սերժ Էսը լավա Բավոր ամբողջ ճանապարհին ում անուն ասես չի տալիս, նայած որ ընտրատեղամասով կանցնի, որ ընկերոջը կհանդիպի, Գեղամյանը, Վազգենը, Արթուրը, Ալեմը, Վահանը, Սերժը, Լևոնը, Արթուրը, Գեղամյան, Վազգենը, Վահանը, Սաղիթ մերն էլ Արթուր Իսկ մեր կանայք ընտրում են տղամարդավարի անթաքույց, որովհետև մեր կանայք հասկանում են, որ ընտրել մեկին նշանակում է կյանքը կիսել նրա հետ։ Եվ որպես պրագմատիկ էակներ, քաջ գիտակցում, թե ինչ է նշանակում կիսել, երբ սերն ես կիսում, շահում ես, երբ փողն ես կիսում, կորցնում, դրա համար էլ կանայք նախընտրում են իդեալական տարբերակը, կիսել սերը նրա հետ, ով փող ունի։ Այսինքն, այս ընտրություններին մենք ընտրություն չունեինք։ Այո, կանայք մեզնից խելոք են, գոնե մեր կանայք, համենայն դեպս, ոչ մի հայ կին չի սիրահարվում հայ տղամարդուն, սիրուն ոտքերի համար։ Մի սիրուն ոտքեր էլ ունենայինք։ Չէ, մերոնք Իրանի վրա են աշխատում, Իրան ոչ թե Պարսկաստանը նկատի ունեն, ուր էր թե, այլ տորս, այո, հզոր Իրան, փոքր գլխին միացած հաստ գազամուղով, և բերակ ծրտի պրտի ոտքեր, Հոգեբաններն ասում են, որ սա նշան է մեծ հավակնությունների մասիս, հողեր, փողեր, և այդ հավակնություններն իրականացնելու լիակատար անկարողության։ Դրանով է բացատրվում հայ տղամարդու անսահման սերը երկար շալվարի նկատմամբ և կամատելությունը կարճ շալվարի նկատմամբ, որովհետև տակը բան չկա։ Եվ հիմա,
երբ վերջերս մեր շալվարները մի պահ ընկան, մենք խառնվել ենք իրար։ Հայ, գիտեք մեր վարկանիշ ընկավ, ինչ կմտածեն մեր մասում դրսում։ Այդ տնաշեն, ինչ կարևոր է թե քո մասին ինչ կմտածեն դրսում, կարևորը դու ոտերդ պնդացրա, պինդ կանգնի գետնի վրա։ Թե ինչ կմտածեն, թող մտածեն, բայց չէ, դրա համար աշխատանք ա պետք, չարչարանք ա պետք։ Ադամին ասվեց, մարզանք, պպզանք, վերկացանք, բայց մերոնք վախում են, որովհետև Աստված չանի մի օր հանգարց պպզենք, կարող ա տենց էլ մնանք ու մզանք։ Ու մեզ մխիթարելու համար ասենք, արա կայֆ ա չէ։ C'est si bon, j'aurais tout si bon, correcute a bon, mergapon al capones, oh, sac saison, mernazon ou vazon, ayatum papazon, oh, papazon. Sach saison, mernazon ou vazon, ayatum papazon, oh papazon, oh ayatum papazon, oh karakum papazon, yes ashkarum papazon, papazon. Yes, ozone, yes. Հիմա, ես կարծում եմ, որ մեր սերը պետք է լինի ոչ թե պասիվ, երևակայական, այլ ակտիվ, գործնական, թե չէ մեր ջահելները մի տեսակ տեսական են սիրում։ Yo. Ora iniziano nonno. Karça karam ya. Ay. Çeka pavara. Ora iniziano nonno. Առանձնացանք la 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 մտքեմ կենտրոնացա Սրանե սիրինք Այսպես, մեր ջահելները տեսության գիժ, մեր աղջիկներն էլ ես տեսությունների ձեռը կրակն ընկած։ Հիմա, խոսքից անցնենք գործի։ Ինչպես ենք մտերմանում աղջկա հետ իրականում, կյանքում, ասենք դիսկոտեկում։ Մեր ժամանակ դիսկոտեկներ չկային, դիսկոտեկներին փոխարինում էին ռուսական պարահրապարակները, որոնց մենք ասում էինք տանցի պլաշատկա։ Ռուս աղջիկները парում էին անհոգ, թեթև, на французской стороне, на чужой планете, предстоит учиться мне в университете, ла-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 ла. Այ տղեկը պատերի տակայնած, պպզած, ծվարած, շալվարները մի քիչ քշտած, որ մազերը իցույց աշխարի Երևան, մի բան, որ մեզ մայր բնությունը շռայլորեն նվիրել ա խելքի փոխարեն, նայում են, բայց չեն պարում։
հանգիստարա, ծանդր պահեք ձեզ։ Չասկացա ծանդրը, որ նա կալող է, եկել ենք ստե պպզելու համարերը, սաղորը քաղաքը պպզած են կարա, հլեք է թակ պար են կարա։ Ասում եմ ծանդր պահեք ձեզ, ես տերել եմ գիդեմ, հեսա իրանք կմոտենան, հեսա բելի տանեց ալելու։ Այ երբ հնչում էր սպիտակ պարը բելի տանից, ուր աղջիկներն են տղաներին հրավիրում, այստեղ մեր տղերքը ակտիվանում էին, դոշները ծծում էին առաջ, Լսանդրը բերեսյաները պրիչոս կեզ խարնվելա։ Վեկալ Սանդրը, ծանդր պահեք ձեզ ասում եմ, մի քայլ առաջ են անում ու սպասում բախտին, մտքում կատարելով լուրջ տեսական աշխատանք։ Հիմա, խոսքից անցնում ենք գործի։ Ինձ դահլիճից աղջիկ է պետք, ռազմիկ լույսավարիր։ Ամուսնացած կանայք, միանանք ստացեք, ամուսիններիդ հանգիստ նստեք, նրանք ովքեր եկել են ընկերների հետ նույնպես, ես կռվի բուն չեմ, հանգիստ, ես կընտրեմ մի աղջիկ, որ եկել է մենակ կամ ընկերուհու հետ, մի վախեցիք, տարիքն էլ պիտի լավը լինի, համապատասխանի, Են օրը ստեղ մեկը նստած սենց անում, սրանտար, ասում եմ տեսել եք մարդն իր կնոջն է առաջարկում, ասում եմ իմ կնիկը չի, ուրիշի կնգան խես առաջարկում ասում։ Երեխայի հետ եք եկել, չէ ձերը չի, մենակ եք եկել, բակոպես աղջկան սենց կյանք էր հասնում, հալա քո տեսքին նայի, քո գեղեցկությանը նայի, համեցեք խնդրեմ, եկեք ծավտանք, եկեք ոգեշնչենք, բարձր, մեր աղջիկները ամաչկոտ են, ավելի բարձր, լավ ենք ծափարում, Ռազմիկ լույսնանջատիր, դահլիճինը, բոլոր կողմերից լավ ենք երևում, ինչպիսի կրակոտքին, մի վախեցեք, նախ, ուշադիր, ամենասկզբից, պրոֆիլակտիկայի համար, հենց սկզբից, բոլորս ծամոն ենք ծամում, սա սանիտարահիգիենիկ նկատառումներով, եթե նույնիսկ չունեք, ապա ցույց տվեք, թե ծամում եք, սա ամեն դեպքում ինքնավստահություն է ներշնչում, ծամում ենք հանգիստ, դանդաղ, ժամանակ առ ժամանակ և ոչ թե վայրենու պես կաշալոտին ման, ոչ, խոսեք հանգիստ, հնարավորին չափ թավ ձայնով, կիսաշշուկով, խոսելիս օգտագործեք, անպայման օգտագործեք, 1-2 հնարավորին չափ բարդ ռուսերեն բառեր, Здравствуйте. Դա ինտելիգենտ մարդու տպավորություն է թողնում, բրավո, չխոսել ոչ մի դեպքում անգլերեն, որովհետև դա կարող է համոզիչ չթվալ, և հետո մեր դեմքին նայողը չի ասի, ես մարդը անգլերեն խոսալ գիտի, Здравствуйте. Չխոսել ոչ մի դեպքում քաղաքականությունից, ոչ մի դեպքում, ընդհակառակը, թող իրենք խոսեն իրենց զգեստից, սանրվածքից, երբ հարց կտան, կարծիք կհարցնեն, ասենք իրենց զգեստից, չշտապեք պատասխանել ոչ մի դեպքում, սպասեք, թող իրենք պատասխանեն իրենց հարցին, և դրանից հետո ապացուցեք, որ իրենք ճիշտ են։
Լսելիս օգտագործեք ողջ միմիկան։ Դուք չեք պատկերացնում, թե կանայք որքան ուշադիր են ու զգայուն այն բանի հանդեպ, թե ինչպես են տղամարդիկ հակազդում իրենց բառերին, իրենց խոսքերին։ Հակազդել նշանակում է ռեակցիա տալ եւ ոչ թե հակառակվել։ Օրինակ, ներեցեք, ինչպես է ձեր կներեք։ Извините, как вас зовут? Բարելիս, մոտեցեք, անկապ մի թափահարեք ձերքերը, մի թպրտացեք, դրա համար չեք եկել, հակառակը, հանգիստ, մի ձերքը գրպանում, անտարբեր, մյուս ձերքը աղջկա կոնքի և գոտկատեղից դրաստվույջի, արանքում, այսպես, անկախ եմ բանից, թե ինչ երաժշտություն կլինի դիսկոտեկում, դղծկ, կապ չունի, ձեր ներսում պետք է հնչի դանդաղ, հանգիստ, սիրային մի երաժշտություն, մի մեղեդի, որի տակ հանգիստ ճոճվեք։ Աջ ձերքը, կոնքից կամաց սահելով գնում է դեպի մեջքը, գրկում իրանը, մի քիչ բարձրանում վերև, աշխատեք զգալ 6-րդ ողը։ Դուք տեսնում եք, դուք չեք տեսնում, դուք իրանց կպատմեք ընդե բան չի երևում, մի քիչ շրջվեք այսպես, 6-րդ ողը, տեսեք, իմ համար չեմ ասում, ախր ձեր համար եմ ասում, նայեք ուշադիր, այսպես, հանգիստ ճոճվում եք, նայեք ուղիղ աչքերին, և ոչ թե, ձերքը կամաց բարձրանում է մի քիչ վեր, նայում եք աչքերին, դեմքը մի քիչ մոտեցնում դեմքին, մի քիչ, ոչ թե, մի քիչ, մի քանի սանտիմ, նայեք ինձ, սպասում եք, որ նայել մոտեցնի, առանց դրա ոչ մի քայլ առաջ, սպասեք, համբերատար սպասեք, հենց մոտեցնում է, դուք մի քիչ էլ եք մոտեցնում։ Մնացածը անում է ինքը։ Եվ դուք ընկնում եք թակարդը։ Այո, կանայք ասում են, մենք տղամարդկանց հետևից չենք վազում։ Գիտեք, թակարդն էլ մկան հետևից չի վազում։ Բայց արդյունքը նույնն է։ Որովհետև դիվանագետը նրանք են, և իրականում նրանք են մեզ ընտրում, նրանք